Ձյունե ապոկալիպսիս է Կամչատկայում։ Օդերևութաբանները վստահեցնում են, երկրամասում նման ձյուն չի տեղացել ավելի քան 50 տարի։ Ձյան կույտերը հասել են 3 հարկանի շենքի բարձրության։ Մարդիկ փորում են մինչև 2 մետր բարձրության ձյունը, որ դուրս բերեն իրենց մեքենաները։ Ավելի վաղ նահանգապետը հայտարարել էր, որ ձյան ու ուժգին քամու պատճառով ավտոբուսային երթևեկությունն ու ավիահաղորդակցությունը դադարեցվում է Կամչատկայում։ Վլադիմիր Սոլոդովը հիմնական ճանապարհների մաքրման և կանոնավոր երթևեկության վերականգնման համար վերջնաժամկետ է սահմանել։ Վաղը վերջին օրն է, բայց կարծես Պետրոպավլովսկ-Կամչատկայի փողոցներում իրավիճակը հուսադրող չէ։ Вот это надо прокопать. Տեղացիները բահերով են մաքրում ձյան հաստ շերտն ու փորձում միջանցք ստեղծել դեպի բնակելի շենքերը։ Вот в этом доме лежит бабушка. Она Այս տանը մի տատիկ անշարժ պառկած էր, սոցաշխատողները երևի չգիտեին էլ նրա տեղը։ Ուստի մենք որոշեցինք օգնել նրան։ Նրա համար մոտ 50 մետր ճանապարհ ենք մաքրել։ Дороги, ну, метров, наверное, 50. Ձյունը լրիվ փակել էր նրա տան ցանկապատը։ Понятно, где забор. Առատ ձյունը հնարավորություն է տվել էքստրիմի սիրահարներին իրագործելու իրենց երազանքները։ Նրանք ցատկում են բազմահարկ շենքերի պատուհաններից ու անվտանգ վայրէջք կատարում փափուկ ձյան վրա։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին զերծ մնալ նման հնարքներից։ Ձյան տակ կարող են քորոցներ, ամրաններ, կայանված մեքենաներ լինել, որոնք կարող են լուրջ վնասվածքների կամ նույնիսկ մահվան պատճառ դառնալ։ Вон, до третьего. Մարիամ Ամիրջանյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուրի համար։ Мы на